Ելակետ լրատվականի արգելի հետևորդն էր, բարի օր, գրական ելակետ հաղորդումն է եթերում, նվիրված բանաստեղծ արձակագիր Ատոմ Հակոբյանին, և ես խոստման համաձայն այս հաղորդման ընթացքում ընթերցելու եմ նրա պատմվածքներից մեկը. Ատոմին նվիրված մեր հաղորդաշարի երկրորդ հատվածում ռեպլիկի կարգով ասացի, որ նրա արձակը բավականին պոետական է. Սկզբից ևեթ ուզում եմ նշել, որ իմ կամքը չէ բռնազբոս կերպով նրա արձակին պոետականություն սինթեզել։ Պարզապես օբյեկտիվ ճշմարտություն է, երբ որևէ արձակագիր չակերտներում ասած համատեղության կարգով նաև բանաստեղծ է կամ հակառակը, ապա նրա արձակում անպայմանորեն դրսևորվում է պոետական մտածողությունը։ Եվ ես գիտեմ, որ ընթերցողների մի խումբ գերադասում է Ատոմի արձակը, որոնց գուցե ենթագիտակցորեն գրավում է հենց դրանում եղած բանաստեղծականությունը։ Ինչևէ, սկսենք ընթերցումը, բոլոր դեպքերում դոմինանտ պահելով գեղարվեստականության վայելքը։ Պատմվածքը, որ հիմա կընթերցեմ, կրում է Սոնայի աղբյուրը, Խորագիրը, Աքսել Բակունցի Լուսե հիշատակին ընծայագրով։ Ժանտախտի առաջին օրերին պարապությունն ու ձանձրույթը կարճելու համար, երբ բացեցի գրասեղանիս վաղուց փակված դարակը, սարսուղի պես մի բան զգացի, հավանաբար այդպես բացել էին Թութան Համոնի սարկոֆագը։ Ամեն բան չէ այս աշխարհում, որ անդարձ է։ Մի պարսիկ բանաստեղծ ասել է, թե ամեն ինչ նորեն կվերադառնա քեզ։ Իսկ ինձ ծանոթ մի հայուի հպարտորեն ազդարարել է, որ կպարտվես Քրոնոս կարոտների ձեռքով։ Գուցե այդպես է, բայց տասնյակ մատյանների, թղթերի, կապոցների ու պանակների արանքից գորգին ընկավ մի բարակ մանուշակագույն աշակերտական տետր։ Ես կռացա, վերցրի տետրը, ու ինձ այնպես թվաց, որ ինչ-որ մեկը արտասվել է նրա վրա, և իմ մատները արցունք հոտվեցին։ Լեռնային ծաղկե փունջ գրված է տետրի վրա, և նույնիսկ ամսաթիվ վայր մակագրություն կա։ Ես բացում եմ այդ բարակ մանուշակագույն աշակերտական տետրը և ճանաչում իմ ձեռագիրը։ Ինչքան տարիներ են անցել այն օրից, երբ կկվի դարավանդից պատանեկան խինդով իջած ձորը և առաջին անգամ խմեցի քո ջրից, Սոնա։ Ղաչախ հաջուտ հագստոցը լեռներն էին, իրպես մի քանի ավազակ ընկեր ուներ։ Մի օր հեռավոր մի գյուղում նա պատահական հանդիպեց մի աղջկա։ Երբ փորձեց մոտենալ, աղջիկը քաշեց լաչակը դեմքին, խույս տվեց ու փախավ։ Օրեր շարունակ քուն ու դաթար չուներ հաջին, անտարբեր էր դարձել շրջապատին, խորթացել։ Խմբի ավակը, ավազակապետ Աբաս Բեգը, գլխի էր ընկել պատճառի մասին։ Մի գիշեր, երբ անձավներից մեկում խարույկ էին վառել և նոր գողացած հորթ էին ուզում խորովել, Աբաս Բեգն հայտարարեց, որ գիշերակեսին գնում են փախցնեն այն աղջկան հաջու համար։ Խաղաղ ու աստղալից գիշեր էր։ Հաջին իջավ հացատանի երթիկից կախած պարանով, կամացուկ բացեց օթաղի դուռը, անսպասելիորեն կապեց քնած աղջկա բերանը և գրկած հանեց դուրս։ Հինգ ձիավորներ սլացան նորից դեպի անձավը, տանելով մարդկային ավարը։ Երբ գետն անցան, Ղաչաղը քանդեց աղջկա բերանի կապը և կույսի դառնագին ճիչը տարալուծվեց աստղալից գիշերվա անդորության մեջ։ Սև նժույգը մեկեն ծառս եղավ, բարձրացրեց դեմի ոտքերը և աղջիկն ընկավ տաք հողին կսկծած։ Շառաչուն լույսով մի աստղ ընկավ բևեռում, կույսի աստղը։ Սոնան մերժեց հաջու հետ ամուսնանալ, քանի իր հայրը համաձայնություն չէր տվել։ Ղաչաղը մռնչաց, բայց Աբաս Բեգը միջամտելով ասաց, որ առաջին պատեհ առիթով կայցել են հորը։ Հարցը փակվեց և նրանք օրերով անհայտացան, թողնելով Սոնային մենակ բանտարկված։
Հաջին սոնային փակի տակ էր պահում, երբ գնում էր թալանի ու մարդասպանության։ Այդ կողմերում անթիվ կաքավներ կան, նրանք ապրում են ժառուտ քարերի մեջ և երբ վտանգ են տեսնում, անշարժանում են ու չեն տարբերվում խոտից ու քարից։ Երիտասարդ Տոնոն եկել էր այստեղ կաքավի որսի։ Նա բարձրացավ Լեռնալանջը և երբ բարակից խրտնած կաքավների երամը մի քանի 100 մետր այն կողմ իջավ, տղայի աչքն առավ քարերի մեջ թաքնված քողտիկը։ Նա կանչեց Շանը, և մարտի գնացող զինվորի նման շամփրավոր հրացանը ուղիղ պահած մոտեցավ տնակի ամրակուրդ դռանը։ Մի քանի անգամ կամաց խփեց, բայց ոչ ոք չարձագանքեց։ Մոտեցավ ժանգոտ ու ծուռումուռ ճաղերով պատված փոքրիկ լուսամուտին և հանկարծ թրխկոց լսեց ներսից։ Տոնոն կանչեց. «Ով կա այստեղ»։ Նորից լռություն։ Նա կրկնեց հարցը, բայց ապարդյուն։ Էլի մոտեցավ դռանը, ստուգեց փականները։ Դրանք երկուսն էին, հաստ գամերով, կոպիտ ու մառ։ Տոնոն դատարկեց հրացանի կոտորակը, գնդակ դրեց և կողքից կրակեց վերևի փականին։ Դուռը ճռնչաց։ Նա երկրորդ գնդակը դրեց և արձակեց ներքևի փականին։ Հանեց դաշույնը, ոտքով հրեց դուռը և մտավ ներս։ Քարե անկյունին ձուլված Սոնան ընկնելու պես նստեց գետնին, թեքեց դեմքը պատի կողմը և քողը քաշեց աչքերին։ «Ո՞վ ես դու, բաջի»՝ զարմացած այդ տեսարանից հարցրեց Տոնոն։ «Խնդրում եմ, հեռացիր»՝ հազիվ լսելու նվաղ ձայնով արտաբերեց աղջիկը։ «Մի վախեցիր, ես քեզ չեմ վնասի»՝ շշնջաց Տոնոն։ «Խնդրում եմ, հեռացիր»՝ կրկնեց Սոնան։ «Ո՞վ է քեզ բանդել այստեղ»՝ զայրացած հարցրեց Տոնոն։ Սոնան ոչինչ չպատասխանեց։ Տոնոն աչքերով զննեց տնակի աջ ու ձախը և ոչինչ չհասկանալով փորձեց մոտենալ աղջկան։ Աղջիկը զայրացկոտ գոռաց և կրկին պահանջեց անմիջապես հեռանալ։ Լեռներում մարդ իրեն աստված է զգում և անսահման ազատ։ Այնտեղ մենության տիեզերական ոգին է շնչում և ամեն քար ու քերց իրենց դաժան լռությամբ անսովոր խորհուրդ են հաղորդում քեզ։ Սոնան իջավ ձորը ջրի։ Մի քիչ նստեց կողքի քարին, արևի տակ, լցրեց կժերը, թրչեց ոտքերը, լվացվեց։ Հետո աղբյուրի վճիտ արտացոլանքի մեջ նա հանկարծ տեսավ իր բյուրեղյա հայացքը։ Նրա աչքերը թաղցեցին և նրա կոտրված սրտից գլոր-գլոր կաթեցին անմեղության տակ արտասուքները։ Կաթեցին աղբյուրի մեջ։ Սոնային թված իր գրկին երեխա կա և ինքը ձախ ձեռքով գրկել են նրան, իսկ աչով ջուր է վերցնում։ «Միթե ես երեխա եմ ունենալու»՝ պայծառացավ Սոնան։ Եվ երբ իրիկունն իջավ, երբ նա ուզում էր ազատվել մղձավանջից, որոշեց թիկնել, հանգստանալ։ Ո՞վ էր այն հայտաղան, որ կոտրեց փականը։ Ո՞վ էր իր գրկի երեխան, որ աղբյուրի ակից տեսլացավ իրեն։ Սոնան իր այծյամի նման անաղար դնչիկը դրեց բարձին և բարձը արցունքոտվեց։ Իշխանությունները հետապնդում էին ղաչաղներին։ Ոստիկանական մի խումբ ծարասարի ձորերից մեկում կռվի բռնվեց Աբաս բեկի ավազակախմբի հետ։ Երկուսը, այդ թվում բեկը, սպանվեցին, մեկը գերի ընկավ։ Իսկ վիրավոր Հաջին մի կերպ ճողոպրեց և տենդագին արագությամբ վերադարձավ իր քողտիկը, իր փախցրած աղջկայի հետևից։ Երբ տեսավ կոտրված դուռը ու ազատ Սոնային, աչքերն արյունակալեցին, մոլեգնեց և բռնեց աղջկա արձակ մազերից, գոռալով ու հայհոյելով նրան։ Մտածելով, որ նրան փակից հանել է ինչ-որ տղամարդու գործ կլինի, նա մերկացրեց խանչալը։ «Հաջի, Հաջի, Հաջի Կուրբանսյանի»՝ աղիողորմ կանչեց աղջիկը։ Բայց խանդից բթացած գազանը մորթեց Սոնային։ Օրեր անց ինքն էլ շանսատակ եղավ Տոնոյի գնդակից։
Երբ ոստիկանական ջոկատը շրջապատեց նրան ալ լճի մոտակա քարքարուտներում, ղաչաղը վիրավորեց մի քանիսին, սպանեց մի սպայի։ Արենաշաղաղ ընկած Սոնային հաջորդ օրը հայտնաբերելով, տոնոն որոնում էր հաջում։ Կրակոցներ լսելով նա վարգեց ձին այդ ուղությամբ և տեղանքին քաջածանոթ լինելով, անտեսանելիորեն մոտեցավ նրան թիկունքից, նշան բռնեց և բղավեց։ Շփոթված ու անակնկալի եկած ղաչաղը շուռ եկավ և ճակատին ստացավ արդարության ահեղ գնդակը։ Այդ լեռն հիմա կոչվում է Հաջի Կուրբան, իսկ դրա տակից բխող աղբյուրը Սոնա Բուլախ, որն իբր առաջացել է Սոնայի արցունքներից։ Ասում են, իբրև սկզբում աղբյուրը պխտոր է եղել, ոչ ոք չի խմել այդ ջրից։ Հետո, երբ տոնոն թաղել է աղջկա դին աղբյուրի վերի բլրակին, ակունքի ջուրը զուլալվել, սարել է։ Բավ է, ես փակում եմ այն բարակ մանուշակագույն աշակերտական տետրը։ Եվ ինչքան սոնաներ են մորթվել ղաչաղ գազանների ձեռքով, ինչքան մոլերան դանասնական թուրքեր են կուրացած մնացել այն լուսավոր դարում, երբ Սենպրեի ու Յուլիայի հովերգական սերը կար, երբ Լոտեն մղում էր վերթերին ինքնասպանության կամ գեներալ Բոնապարտը գրում էր չքնաղ նամակներ իր քմքուշ Դեզիրեին։ Ես չափչփել եմ իմ հայրենիքի բազմաթիվ լեռներ ու ձորեր, դաշտեր ու գետեր, բայց երբ գնում եմ այնտեղ, ուր Սոնայի աղբյուրն է, երբ կրանում խմում եմ այդ զով ջուրը, ինձ այնպես է թվում, թե ես խմում եմ այն տարաբախտ աղջկա անաղարտ աչքերի զուլալ, զուլալ արցունքները։ Ահա, այս ու այսքան ներ Ատոմ Հակոբյանի Սոնայի աղբյուրը առասպելական մոտիվ պարունակող պատմվածքը։ Հուսամ կարողացա փոխանցել պատմվածքի էներգիան և հուզականությունը։ Սրանով ավարտում ենք Ատոմ Հակոբյանի ստեղծագործությունների ընթերցումը, նրան հորդորելով լույս ընծայել նորանոր գրքեր, իսկ ձեզ, սիրելի հետևորդներ, ընթերցել նրա գրականությունը և հետևել ժամանակակից գրականության ընթացքին։ Իսկ եկող շաբաթվա մեր եռամաս հաղորդումը նվիրված է լինելու բանաստեղծ Դավիթ Ասատրյանին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հետևեք գրական ելակետի և ելակետ լրատվականի թողարկումներին։ Մինչ նոր հանդիպումներ։